Բարի գալուս նյուզ է, այժմ իմ զրուցակից Նարցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանն է, շնորհակալություն, որ ժամանակ գտաք եւ միացաք մեզ։ Ձեզ շնորհակալություն։ Նախորդին Մոսկվայում կայացավ Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների հանդիպումը, որի արդյունքում 30 կետից բաղկացած հայտարարություն ընդունվեց դրանում, անդրադարձ էր կատարվում տարածաշրջանային իրավիճակին, երկկողմ հարաբերություններին վերաբերող հարցերի եւ Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ կար ընդամենը մեկ ձևակերպում, շեշտվում էր քաղաքական դիվանագիտական ճանապարհով Ղարաբաղյան կարգավորման պահանջվածությունը։ Ինչ տպավորություն ունեք հանդիպան արդյունքում ընդունված այս հայտարարությունից, Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ ձևակերպումներից? Տեսեք, ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք աշխարհակահաղաղակության մասին, աշխարհակահաղաղակությունը յուրահատուկ ոլորտ է։ Արտաքին քաղաքականությունը որպես այդ աշխարհակահաղաղակության ճիշտ պատկերացման հիման վրա վարվող քաղաքականություն չէ։ Դա յուրահատուկ ոլորտ է եւ այս ամեն ինչ չէ, որ պետք է գրված լինի, ամեն ինչ չէ, որ պետք է բարձրաձայնվի։ Հետևաբար ընդհանուր առմամբ կարծում եմ, որ այդ հանդիպումը եւ ձեռքբերված պայմանատվությունները շատ կարեւոր են հենց աշխարհակահաղաղական իմաստով, որովհետեւ ուժեղացվում են ռուս-հայկական եղբայրական հարաբերությունները, սա շատ կարեւոր է նաեւ տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն պահպանելու տեսանկյունից, եւ ինչքան ավելի ամուր լինեն հայ-ռուսական եղբայրական հարաբերությունները, այնքան ավելի հուսալի է լինելու եւ Հայաստանի ապագան, եւ Արցախի, Արցախում տիրող իրավիճակ, եւ Արցախի շուրջ, եւ ընդհանրապես այնքան էլ անվտանգ է լինելու նաեւ Ռուսաստանի դաշնության, այսպես որոշ ուրեմն ուղղություններ աշխարհական որոշ տարածաշրջաններում նրա դիրքերը։ Հետևաբար այս տեսակետից պետք է հիմնականում նայել։ Կարևորը այն է, որ վերհաստատվեց, որ պետք է հետևել այդ ուրեմն խաղաղության ոչին եւ այլ խաղաղ կարգավորման պետք է լուծվի իր խնդիրը։ Ընդգծվեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության հասկացությունը, հասկանում եք, այս տեսակետից պետք է դիտարկել բոլոր այդ գործընթացները եւ ռուս հայկական փաստորեն իսկապես շատ խորը, այսպես եղբայրական դաշնակցային հարաբերությունները պաստորեն այդ ոգին կար այդ բոլոր պարանացությունների և ընդհանրապես այդ հանդիպման հիմնական թեմաների մեջ։ Համատեղ հայտարարությունում Արցախի կարգավիճակի Արցախյան հակամարտության կարգավորման սկզբունքներին մասին հիշատակում չկա։ Ինչ է կարծում, արդյոք դա ենթադրում է, որ Արցախի կարգավիճակի եւ հակամարտության կարգավորման սկզբունքների հարցը այս պահին այդքան էլ դիվանագիտական օրակարգում չէ եւ բանակցային սեղանին չէ։ Այո, բայց միևնույն ժամանակ մենք պետք է հասկանանք, որ ամեն պահի Ռուսաստանը չի բարձրաձայնելու այդ կարգավիճակի մասին։ Իսկ ով է բարձրաձայնել ԵԱՀԿ Մինսկի խմբի մյուս համանախագահների, համանախագահ երկրների կողմից, ո՞ր մեկն է այդ մասին խոսել։ Հասկանում եք, հետևաբար Ռուսաստանը ամենաշատն է անդրադարձել այդ հարցերին։ Հիշում եք, որ ասել է հակամարտությունը կարգավորված չէ, այն դեպքում, երբ որ Ադրբեջանում փաստորեն արշավ է սկսել Արցախի դեմ, ագրեսիվ, այսպես ասած, քաղաքականությունները վարվում, Ռուսաստանը արձագանքեց Լաչինի միջանցքին, երբ որ նրանք ասեցին, որ ադրբեջանական կողմը դա մերն է, ինչ ուզենք կանենք, կփակենք ցանկացած պահի, շատ հստակ պատգամ հնչեցվեց, որ նա գտնվում է ռուս խաղապարակելության, այսպես պատասխանատվության ներքո, եւ այս անգամ ևս կարևորվում է խաղաղ կարգավորման ճանապարհը եւ այլ երկխոսությունը, այս ամենը արդեն տողատակերով երևում է, ինչ է կատարվում։ Մեզ համար չափազանց պարզ է մի բան, մենք չենք տեսնում Արցախը Ադրբեջանի կազմում։ Արցախում չկա գետ մեկ մարդ, լավ, մեկ-երկու շիզոֆրենիկ կարող են լինել, որոնք ասենք չեն պատկերացնում իրավիճակը եւ այլ, չէ, Արցախի մեջ, որ կարող են ընդհանրապես այսպես մտածեն, որ դե կարևորը խաղաղություն լինի, շատ քիչ այդպիսի մարդ կա, մեկ-երկու են էլ չեն հասկանում, բայց Արցախի բնակչության բացարձակ մեծ ամաստությունը, բացարձակ, առանց բացառությամբ կարելի ասել, արցախցիների բացարձակ մեծ ամաստությունը չի տեսնում մեզ Ադրբեջանի կազմում, սա հստակ պատգամ է, եւ անկախ ամեն ինչից, ով է ինչ մտածում, ով է ինչ ասում, սա մեզ համար անընդունելի։ Եթե նույնիսկ ամբողջ աշխարհը մեզ փորձի համոզել, մենք չենք համաձայնվելու դրան,
կարծում եմ սա շատ հստակ եւ պարզ է եւ մենք ազնիվ ձևով այս մեր մտահոգությունները, մեր դիրքորոշումը, մեր պատգամը հասցնում ենք աշխարհին։ Պարոն Բաբայան, Հայաստանը եւ Ադրբեջանի միջեւ բանակցություններ են ընթանում խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ սկսելու հնարավորության վերաբերյալ եւ եթե Հայաստանը եւ Ադրբեջանը կարողանան համաձայնության հասնել խաղաղության պայմանագրի շրջանակում եւ այդ հնարավոր համաձայնությունը վերաբերի նաեւ Արցախի կարգավիճակին եւ հնարավոր այդ պայմանավորվածությունները հակասեն պաշտոնական Ստեփանակերտի մոտեցումներին։ Ինչ քայլերի կարող է դիմել պաշտոնական Ստեփանակերտը, այսինքն այն պայմանավորվածությունները, որոնք կարող են վերաբերել Արցախի կարգավիճակին, որոնք կարող են ձեռք բերվել երկում հայ-ադրբեջանական մակարդակում, արդյոք դրանք կարող են իրականություն դառնալ, եթե դա ընդունելի չլինի Արցախի իշխանությունների համար։ Չեմ կարծում։ Նախ եւ առաջ նորից ուզում եմ վերահաստատել հետեւյալը, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները, ավելի շուտ Հայաստանի Հանրապետություն, Ադրբեջանի Հանրապետություն, թեպետ փող կապակցված են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգառման հետ, բայց այնուամենայնիվ առանձին գործընթացն է։ Հա, առնչվում է մեկը մյուսի, բայց այնուամենայնիվ առանձին գործընթացն է։ Բայց դա երբևիցե չի կարող լինի իհաշիվ Արցախի։ Այսինքն Արցախը երբ որ ճանաչվի Ադրբեջանի մասը բերել է կատաստրոֆա։ Եվ ոչ միայն մեզ համար, Արցախի համար, հայոց պետականության առհասարակ։ Եթե դուք որևէ մեկը չի մտածի, որ առանց Արցախ Հայաստանը ապագա ունի, չի լինելու ոչ մի բան, մի ապագա է լինելու, կորցանում։ Բացի դրանից ես հիմա կասեմ, երկրորդը դա արմատապես փոխելու է աշխարհական լանդշաֆտը տարածաշրջանում։ Եվ այդպես չի, որ դա շատ հեշտ կամ այսպես էլի ցանկության, լուկ ցանկության շնորհիվ այդպիսի բաներ լինի։ Սա լինելու է արյունալի, սարսափելի հետևանքներով լի գործընթաց։ Այսինքն երկրները, որոնց համար այս իրավիճակը նույնպես բերելու է շատ վտանգավոր, միգուցե մահացու վտանգների, չեն նստելու ու սպասեն, տեսնեն ինչպես է զարգանում իրավիճակը, կամ Թուրքիան եւ Ադրբեջանը ինչպես են կլանում ողջ տարածաշրջանը, որտեղ Արցախի կործանումից հետո ամբողջ տարածաշրջանը արդեն ուրիշ իրավիճակում է հայտնվել։ Հայաստանի Հանրապետությունը եւս որպես տարածք է լինելու օբյեկտ, այսինքն կլանվելու է առաջին հերթին Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից։ Այսինքն նոր Թուրքիա է ստեղծվելու, Օսմանյան կայսրության հենց հիմքը ապագա, եթե վեր ստեղծվի, դնվում է հենց այստեղ, հենց Անդրկովկասում։ Եթե իրենք հասնեն իրենց նպատակներին Անդրկովկասում, Օսմանյան կայսրության վեր ստեղծումը փաստ է լինելու արդեն, դե յուրե, ոչ միայն դե ֆակտո։ Սա բոլորի համար պարզ է։ Ով է դրա մեջ շահագրգռված, կարելի է դասել, առանց անուններ տալու, ով չշահագրգռված նույնպես։ Հետևաբար դա հեշտ գործընթաց չէ։ Եվ թող որը մեկը չի կարծի, որ հեշտ է լինելու, այսպես էլի, չէ, այդպես բան չկա, շատ բարդ է լինելու, որտեղ հիմա ամբողջը կարմիր գծեր են, դուք տեսնում եք, աշխարհում չկա ազատ աշխարհակական տարածք, որտեղ կարելի է այդ վակումը լրացնել, չկա ուղղակի, կարմիր գծեր են, Ուկրաինան դրա վարապացույցը։ Հիմա մենք միշտ էլ բարձաձայնել ենք, որ դա մեզ համար անընդունելի։ Դուք տեսնում եք, նույնիսկ եթե հայտարություններ են հնչեցում կամ ինչ-որ գաղափարներ, կարծիքներ, այդ հարցի շուրջ ուղղակիորեն կամ անուղղակիորեն, որոնք շոշափում են այդ հարցը, Արցախում շատ, այսպես յուրահատուկ ձևով եւ շատ զգայուն ձևով են դրան վերաբերում։ Նույնիսկ Ազատության ռադիոկայանի սխալմամբ դրած իրենց ասելով, չէ՞, այդ քարտեզը, որտեղ Արցախը Ադրբեջանի կազմում է, տեսեք ինչ պորտկում առաջացեց։ Սա մի հասարակ սխալ էր, որի համար իրենք ներողություն խնդրեցին, բայց ինչպիսի պորտկում առաջացրեց։ Այսինքն մեզ համար դա անընդունելի է։ Եվ ստեղ գիտեք ոնց է, խափել, խաղալ, ինչ որ մեկից վախենալ, չի վախենալ, քաշվել, չկա այդպիսի բան։ Որտեղ մեր ապագան է որոշում։ Մեր ապագան եւ հայության ապագան, եւ ստեղ շատ այսպես լինելու է հստակ պատասխանը, ազնիվ ձևով է լինելու։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի այն հայտարարությունից հետո, որ Միսկի խմբի համանախագահության ձևաչափը դեֆակտո արդեն գործունակ չէ եւ որ համանախագահ մյուս երկրները, Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան պատրաստ չեն այդ ձևաչափում համագործակցել Ռուսաստանի հետ, տարածաշրջան, այսինքն կոնկրետ Հայաստան, այցելեցին Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան ներկայացնող համանախագահները։ Բայց օրինակ ամերիկյան կողմը հայտնելով Միացյալ Նահանգները ներկայացնող համանախագահայցի մասին, նրա կարգավիճակը չէր ներկայացրել որպես Միսկի
խմբի համանախագահ այլ նշված էր, որ նա այցելել է որպես Կովկասի բանակցությունների գծով խորհրդական։ Մյուս կողմից տեղի ունեցավ նաև Միսկի խմբում ռուսաստանցի համանախագահի կարգավիճակի փոփոխություն եւ նա արդեն հանդես է գալու կամ նաև հանդես է գալու արդեն որպես Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության բանակցությունների հարցով ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հատուկ ներկայացուցիչ։ Ինչ տպավորություն եք ի վերջո, ինչ իրավիճակ կա այժմ Միսկի խմբի համանախագահության հետագա գործունեության շուրջ, որովհետև նախորդին Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարները ընդունած համատեղ հայտարարությունում կար հիշատակում նաեւ Միսկի խմբի համանախագահության ինստիտուտի վերաբերյալ։ Հիմա փաստացի ինչ եք կարծում, արդյոք Միսկի խմբի հետագա գործունեության որոշակի հույսեր կան, թե ոչ։ Բնական է, որ Մինսկի խմբի երանախագահությունը այն ձևաչափն է միակը, որտեղ արևմուտքն ու Ռուսաստանը տարիներ շարունակ, ավելի քան երկու տասնամյակ իրար հետ փոխգործակցում էին։ Փաստորեն մնացել էր մինչև վերջերս երկու հարթակ, որտեղ նրանք փոխգործակցում էին՝ Տիեզերքը եւ Ադրբեջանա-Ղարաբաղյան ակամացական կարգավորման գործընթացը։ Կամաց-կամաց, հատկապես վերջի ժամանակահատվածում Ուկրաինայում տեղ ունեցող զարգացումները, չէ, արդեն բնական է, ծայր աստիճան սրվել են հարաբերությունները արևմուտք Ռուսաստան։ Եվ ըստ երևույթի սարեցվում է, այսպես ասենք, այդ ինստիտուտի միասնական գործնեության, այսպես ձևաչափ, ոչ թե վերացվում է, ոչ թե կազմալուծվում է Մինսկի խումբը, որովհետև առավել է Մինսկի խումբը եւ նա երանախագահությունը, որովհետև այդ խումբը եւ երանախագահությունը դա միջազգային փաստորեն որոշում է տարբեր երկրների, որը ընդունվել է 1994 թվականի ԵՀԿ-ի Բուդապեշտի գագաթնաժողովի ժամանակ։ Իմիջիալյոց շատ ենք խոսել, դա հիմնադիր գագաթնաժողովը եղել, երբ որ ԵՀԿ-ն ձևավորվեց ինքը որպես այս կառույցը, որը հիմա կա։ Եվ սկսել է գործել այդ երանախագահության ֆորմատը, ձևաչափը ներկայիս, այսպես, ձևով, պատկերով 1997 թվականից։ Որպեսզի այն կազմալուծվի, պետք է նորից, այսպես, գագաթնաժողով հրավիրվի, կոնսենսուսի միջոցով հիման վրա, այսպես, այսինքն բոլորը կողմ լինեն, վերանա, այսինքն բարդ գործընթացը, եւ իրավական, եւ քաղաքական։ Բայց հաշվի առնելով նաեւ նրանց միջև եղած տարաձայնությունները, միգուցե միասնական, այսպես, գործունեությունը կսարեցվի, բայց քանի որ Անդրկովկասը կարևորագույն աշխարհակահաղական նշանակություն ունեցող տարածաշրջան է, բնական է, որ այստեղ դա նաև Ռուսաստանի կենսական ազգը, չէ՞, ինչ որտեղ արևմուտքի, Թուրքիայի, հասկանում եք, Իրանի, տարբեր երկրների, այդ երկրները չեն կարող անտարբեր մնալ։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ կարծես թե առանձին, բայց էլի այդ երյակը ինչ որ կեր փորձում է, այլ ընտրանք էլ չկա, նամանանտ, որ Ռուսաստանը առհասարակ շատ կարևոր առանցքային դեր է խաղում խաղաղության եւ կայունության պահպանման գործում, իսկապես չլինի ռուսական զորք, չլինելու Արցախը, ցիկ պատերազմ է լինելու, չգիտես ինչ է լինելու, չէ՞։ Բնական է, որ մեկը չի կարող հրաժարվել, առավել ես, որ Ռուսաստանը նաեւ կրում է պատմական պատասխանատվություն տարածաշրջանի համար։ Այսպիսի պատմական պատասխանատվություն երևի թե միայն Ռուսաստանն է կրում տարածաշրջանի վերաբերյալ, չէ՞, այլ երկրներ միգուցե ունեն շահագրգռվածություն, կենսական շահեր աշխարհակայում, բայց պատմական պատասխանատվությունը մի քիչ այլ գործընթաց է, այլ, այսպես, հասկացություն է։ Այսինքն առանձին էլի լինելու են տարբեր, այսպես, նախաձեռնություններ, մենք էլ ինչ պիտի անենք, մենք էլ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի փրկենք Արցախ։ Սա է հիմա ամենակարևոր, գիտեք, հրամայականը։ Եվ այդ տեսակետից պետք է աշխատենք առաջին հերթին, պահպանենք եղբայրական հարաբերությունը Ռուսաստանի հետ, կրկնում եմ, սա էքսպերիմենտների դաշտ չէ, առավել ևս ինչ-որ քաղաքական թափթփուկների, այսպես, խենթերի, որոնք տարբեր աննորմալ գաղափարներ են, այսպես, հնչեցվում, չէ, հայտվում նաև հակառուսական, չէ, հերիք է, մեր գոյությունն է հարցականի տակ։ Այդ պարտավոր ենք ամեն ինչ անենք, փրկենք մեր երկիր։ Այդ փրկության ամենահուսալի գրավականներից հայ-ռուսական եղբայրական հարաբերությունները։ Եվ այդ տեսակետից ողջունելի է այդ բոլոր պատգամները, մեսիջները, որոնք հնչեցվել են Հայաստան-Ռուսաստան այս վերջի գագաթնաժողովի ժամանակ։ Շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար, պարոն Բաբայան։ Ձեզ էլ։
Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանն էր։ Հաջողություն։